Աշխարհի տնտեսությունը գնալով կայանանում է, սակայն արժույթի միջազգային հիմնադրամի նախագահի խոսքերով, եվրոպական երկրների պետական պարտքը, զարգացող տնտեսությունների սղաճը, բարձրացող նավթի գները և մերձավոր արևելքի անկայունությունը սպառնում են տնտեսական կայունացման գործընթացներին։ Տնտեսական ճգնաժամից 2 տարի անց աշխարհի տնտեսությունը կայանանում է արձանագրելով 4.5% աճ։ Սակայն արժույթի միջազգային հիմնադրամի նախագահը հայտնում է, որ այս ցուցանիշները անհավասարակշիռ են, և դրական արդյունքները հիմնականում հիմնված են զարգացող տնտեսությունների դրական ցուցանիշների վրա։ Չինաստանի տնտեսությունը արձանագրել է շուրջ 9.6% աճ, իսկ Հնդկաստանին 8% աճ, սակայն զարգացող այս տնտեսական դաշտում բարձր է սղաճը։ Մինչդեռ զարգացած երկրներում տնտեսական աճը բավականին ցածր է գործազրկության բարձր տոկոսները նվազեցնելու համար։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախագահը նշում է, որ համաշխարհային տնտեսությունը հավասարակշռելու տարբերակներից մեկը զարգացող երկրների արժույթի բնականոն բարձրացումն է։ Միացյալ Նահանգները մեղադրում է Չինաստանի ներարժույթը արհեստականորեն ցածր պահելու մեջ, ինչը բարձրացնում է Չինաստանի արտահանումների մրցունակությունը։ Չինաստանը հերքում է այս մեղադրանքները, սակայն ըստ տնտեսագետների տնտեսական կայունացմանը սպառնող համար առաջին վտանգը մերձավոր արևելքի անկայուն իրավիճակն է։ Պետերսոն ինստիտուտից քաղաքական վերլուծաբան Մարկոս Նոլանդը նշում է, որ մերձավոր արևելքի անկայունությունը բերում է նավթի գների բարձրացման, ինչ ուղղակիորեն անդրադառնում է տնտեսական կայանացման գործընթացի վրա։ Եվրոպական երկրների պետական պարտքը ըստ ԱՄՀ-ի նախագահի նույնպես խոչընդոտում է տնտեսական վերականգնման գործընթացներին, սակայն նա հավելում է, որ դեռևս վաղ է դատել Եվրոմիության կայանացման ուղղությամբ ձեռնարկվող քաղաքականությունը։ Եվ վերջապես համաշխարհային տնտեսությանը սպառնող 3-րդ գործոնը Ճապոնիայի աղետն է։ Աշխարհի 3-րդ տնտեսությունը ապակայանացնող աղետը ավելի զգալի կդառնա ժամանակի ընթացքում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։